Թուրքիայի հարավում տեղի ունեցած երկրաշարժը հանգեցրել է երկրաբանական տեղաշարժի, ինչի արդյունքում լիտոսֆերային տիտերները 3 մետր տեղափոխվել են։ Այս մասին ըստ Rianovesti ասել է Իտալիայի Եկրաֆիզիկայի եւ Հրաբախագիտության Ազգային Ինստիտուտի նախագահ Կարլո Դոլիոնը Corriere della Sera թերթին։ Հարաբական ապսեն տեղաշարժվել է մոտ 3 մետր Անատոլիական ապսեի նկատմամբ հյուսիս-արևելք հարավ-արևմուտք ուղղությամբ։ Խոսքը այս աշխարհի Արաբական ապսեի եւ Անատոլիա ապսեի միջև սահմանային գոտ ասին է ասել է փորձագետը։ Գիտնականի ցևակերպումը կարծես Թուրքիան տեղափոխվել է հարավ-արևմուտք։ Դոլիոնիի խոսքով «Ղզվացքի ընդհանուր ճափը» կազմում է առնվազն 150 կիլոմետր։ Ամենից ծリエ ունեցել մի քանի տասնյակ վարկյանում։ Հիշեցնենք, որ փետրվարի 6-ի առավոտյան Թուրքիայի հարավարևելքում 7.7 մագնիտուդ ուժգնությամբ երաշարժ է տեղի ունեցել, որը ըստ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի ամենաուժեղներ 1939 թվականից ի վեր։ Ավերածություններն գրանցվել նաև Սիր զգացվել են նաև Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում։ Դրա թվամիջոցները հայտնել են, որ եկրաշարի պատճառով Թուրքական խոշոր նավթային Ջեյհան նավահանգստում դադարեցվել են աշխատանքները, իսկ Սիրիայում դադարեցվել է Տարտուս նահանգի ամենամեծ նավթավերամշակման գործարանի շահագործումը։ Վերջին տվյալներով Թուրքիայում տեղի ունեցած Ավրիջ եկրաշարի զոհերի թիվը հասել է 3432-ի վիրավորներին, ոչ թե 21000-ի։